Hast du ein Interview getan? Ha, jetzt kommt es auf den Tannen. Այսօր Էշմիածնի ավականին քաղաքապետի միջնորդությամբ քաղաքապետը դիմել էր ավականուն հատուկ նիստով, որպեսզի այսուհետև Էշմիածնը ունենա սիրված երկիչ, ճանաչված երկիչ, այսպես ասած ժողովրդի ծոցից դուրս եկած երկիչ Արամ Ասատրյանի անունով փողոց, ու ավականին բավարարել է, դա ձեզ համար անակնկալ էր, արդյոք ուշացած էր, ուշացած չէր, ձեր խոսքը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ավականուն, ի դեպս քաղաքապետի Կարեն Գրիգորյանի, իմ լավ ընկերոջ, հարազատի, որ ցանկություններ ու ամբողջ երևի Էշմիածնի ու Հայաստանի հայության ցանկություններ, որ լիներ նմանատիպը Էշմիածնում, հենց այն փողոցում, որտեղ մեծացի ու ծնվել, արարել է Արամ Ասատրյանը, շնորհակալություն միայն կարող եմ ասել բոլորին, ովքեր որ իրենց մասնակցությունը բերեցին այս դատ նպատակին։ Փառք Արամին, Արամը այն մարդն է, այն աշխարհում, որ իր տեսակը շատ քիչ է լինում, 100 ամյակները մեկ ցնող մարդկանցից Արամը, Արամից Արամը, Արամին այս ինչ անում ենք քիչ է, իսկ ովքեր սատարում են, բոլորին շնորհակալություն եմ ուզում հայտնել, իմ ընտանիքի անունից, Արամ ընտանիքի անունից, հարաբանեք Արամին, փառք Արամին։ Կարելի ասել ժողովուրդը, որ ասում է, մեր ժողովուրդը այսպես է, չի ասում, ասում է, գնա մեռի, արի սիրեմ, բայց Արամը այն հազվագյուտ անձանցից էր, որ նրան նաև կենդանության օրոք էին սիրում։ Անկերց ասեմ, ես ընտանիքի զավակ լինելով Արամին, այդ փառքը, այդ անունը վայելելա կենդանության օրոք, այսօր էլ վայելում է Արամ Ասատրյանը երկնքում, այդ փառքը սեր ժողովրդին, հայ ժողովուրդը այդ ամբողջը, ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել հայ ժողովրդին, այն մարդկանց, որ իրոք սիրել են Արամին ու սիրում են ու չեն դադարում սիրելուց Արամին, Արամը երևույթներից մեկն է, որ վայելել է, ձեր ցավը տանեմ, հայություն ջան։ Մեծ սևակը, որ ասել էր, ուշուշ են գալի, բայց ոչ ուշացած, գալիս են նրանք ճիշտ ժամանակին, դա նաև կարելի ասել ասված էր Արամ Ասատրյանի համար, Վազգեն Սարգսյանի համար, Մոնթեի համար, չեք կարծում, իրոք այդպես է։ Իրոք երևի ժողովրդը ամենամեծ ուսուցիչը ժողովրդն է ու սերն է, ծապերն է, որ այդ ամեն ինչը ապացուցում է ու տալիս այդ սերն ու հարգանքը ժողովրդը, ես սերնի կողքին ուզում եմ ժողովրդին, մեծերին շնորհակալություն քեզ նաև Շամշան ջան, որ այդ մեծերի կողքին հայ ազգի նաև թվարկեցին Արամ Ասատրյանի անունը, մենք հպարտանում ենք, որ ունենք տենց անուն, տենց զավակներն ենք ու շարունակողներն ենք այդ մեծ հայության, այդ մեծ անունների, այդ պատիվների։ 24 ժամ ծառում ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ձեր ցավը տանեմ, հայություն ջան։ Եկեք մի անանք իրը, լինեք միշտ հավատարիմ, կատարենք ազգի համար, լավ գործեր ու միշտ բարի։ Եկեք մի անանք իրը, լինեք միշտ հավատարիմ, կատարենք ազգի համար, լավ գործեր ու միշտ բարի։ Որիսում սահմանի մոտ, իշել ձեր եք միշտանքում, կյանքի մեզ նմինում, հայ պատիվը մեր է պահում։ Արեք մի անակ իրար, լինեք միշտ հավատարի, կատարենք ազգի համար, լավ գործեր Արամ Ասատրյանից լավագույն երգերից։ Քանի որ խոսակցություն գնաց սահմանից, ուրեմն ես հաճախակի եմ լինում առաջնագից, որտեղ ընտեղի զինվորը իսկականից Այրուց մհերներ են, Սասնա Դավիթներ են, ու շատ զինվորներ հետ երբ որ խոսում եմ, իրենք ցույց են տալի մագնիտոֆոնները, այն մագնիտոֆոնների մեջ շատ են լսում Արամ Ասատրյանի երգերը, պարզ ասում եմ, դա իրականություն է, ձեր խոսքը կուզենայի սամանն անառիկ պահող Այրուց տղերքին։ Ես կցանկանամ իրենց մայրերին արդյունքներ միայն երջանկության ու հանդիպան թե բարի վերադարձի արդյունքները լինի բոլոր հայ մայրերի աչքերում։ Խաղաղություն, մենք 24 ժամ աշխարհի որ տարբեր անկյուններում ապրենք, կանգնած ոտքի վրա
սնում ենք այդ արյուսների կենացը, քաջալերում ենք ու հոգով սրտով իրենց հետ ենք նվիրված ենք իրենց, ինքը սավը տալ են։ Պահ լինի, հենց պահ լինի մենք իրենց ողջ իրենց կյանքին։ Ես ինքս այդ նույն ճանապարհները անցել եմ, Մամը Գրիգորյանի զինվորն եմ եղել, Հորադիսում, Ջաբրայելում, տարբեր տեղեր եղել եմ ու այդ զինվորների կյանքին եմ եմ իրենց սավը տալ։ Դե զինվորների պատմի մի հատ կենդանի երգ։ Իրանց համար ավոտում են իրանց սավատան, թող խաղաղը մեր։ Հեյ ջան հայոց մեր քաշ է, հեյ ջան ազգի պաշտանքն է, ձեր նմանները քանի կա, կծած ամի դրոշը հայկական։ Թմբուկ զարկեցեք հայոց սարերում, խաղաղորեն է իջել մայրում, զարկեցին տղեր, չունին քունդաթա, Աստված վնկա է, կրմին մեր արդար, ձեր ցավը տանեք, տղեք ջան, ձերդ է։